Ամարը մեր փակ։ Ուրեմն 2018 թվականին այն մի հոգին, որ ներխուժեց այս շենք, ասես ներխուժում են, որպեսզի բուհերը ապակայականացնեն։ Այսօր այս բուհի ռեկտորը, խորտի նախագահը, խորտի բազմաթիվ անդամներ կպահական են։ Մենք նաև լուծելու ենք այդ հարցը և իրականում բուհերը ապակայականացնելու ենք։ Սևո։ Ուրեմն սիրելի ուսանողներ, սիրելի դասախոսական կազմ, միացեք ձեր քույրերին ու եղբայրներին, միացեք մեզ, միացեք այս պայքարին, որովհետև սա ձեր ժողովրդի պայքարն է։ Դասադուլ! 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 Հայեր, միացեք! Ես հույս ունեմ դասամիջոցին, դուք ներսից դուռը կբացեք ու կմիանաք մեզ, սիրելի ուսանողներ, իջեք, ձեր առաջ պետք է փակ դռներ չլինի, մենք կարանք բացենք այս դռները, բայց ճիշտ է, որ դուք բացեք և միանաք մեզ։ Ես գիտեմ, որ մեզ տվող ուսանողներ այսօր համալսարանում չեն, որովհետև արդեն դասադուլի են, արդեն փողոցի են, միացեք։ Սերժան, շատերը իրանքի չտեղեն ունեն։ Սիրելի ուսանողներ, սիրելի մայրբուհի ուսանողներ, նրանք ովքեր էստեղ են, սիրելի պրոֆեսորա դասախոսական կազմ, երբ որ ես ուսանող էի, ոչ այս համալսարանում տնտեսագիտական, իմ շատ դասախոսներ 2018 թվականին ուղղակի հասկանում էին, որ սա կործանման ճանապարհ է։ Այսօր մենք ցավալիորեն հասանք նրան, որ այո, տեսանք այդ ամենը մեր աչքերով։